Ողջույն նոր ուսումնական տարին։ Ողջույն։ Ես ընկեր Սեդան եմ։ Ես Արմենն եմ։ Ես Սամ։ Ես Գևորգ։ Ես Ալինան եմ։ Ես Էրիկն եմ։ Ես Մանան եմ։ Ես Յանան եմ։ Ես Արտավազն եմ։ Մուրերի մաջի Մասը ես Աշոտ եմ, ես Արմեն, ես Քրիստինան եմ, ես Սիրան եմ, ես Դիգրան եմ, ես Մալիկան եմ, ես Սամուել եմ, ես Մարի, ես Դավիթ եմ, ես Լիաննան եմ, ես Ինքեր Լեյնան եմ, ես Նահարաթ եմ, ես Ալան եմ, մենք երկուսի երկու դասարանցի